Բարի գալուստ civile, տաղավարում հյուրընկալել եմ հայազգային կոնգրեսի խսակցության փոխնախագահ Լևոն Զորաբյանին։ Բարձր պարոն Զորաբյան, շնորհակալ եմ րավերենքուն ձեր ոմարը։ Պարոն Զորաբյան, մենք հաշված օրերի ընթացքում տեսանք Արցախի հանրապետության դեմոնտաժ եւ որպես այդպես ին վերացում, որը մեծ հաշվով 30 տարիների չգին պայքարի, այսպես ամփառունակ ինչ որ անգում կարող ենք ասել, հա, ավարտ կարող ենք ասել, եթե դա ավարտ է իհարկե։ Ինչու ենք հասցանք այսօր վահանգրվանին եւ ով է մեղավոր։ Էդ հարցը արդեն քան արդ པարսպատի ցանունի որ չեմ կարծում որ շատ մեծ վերլուծություններ է պետք անել դրա մասին։ Դա միշտ էպես է լինում, եթե դու չես կարողանում հարցերը լուծել ուժի դիրքերից եւ որ դրա համառորությունը ունես, ոնց որ օրինակի համար արածին իսրայելցիները։ 1978 թվականին զիջելով Սինայա Եգիպտոսին խաղաղություն կնկեցին, որը ապահովեց Իսրայելի անմտանգությունը երկար տարիներ շարունակ։ Եթե դու չեսանում այդ ֆայլը, ամբարտավան ես քեզ ողում, ասում ես ես ոչ մի թիզ չեմ զիջի, դու հաստում ես այս ոarticle-ը։ Այդ այդ ֆայլը, որ արեց Իսրայելը, ուղղակի մենք էլ պետք է անենք, մենք ընդհանրապես աշխարհը մեզնից պահանջում է մի բան հինգ շրջան տալ հետ մնացածը ստեղծել մի ստատուսկվո որտեղ մենք ունենք լեռնային Ղարաբաղի, քելբաջարի եւ լաչինի նկատմամբ վերահսկողություն, դե ֆակտո վերահսկողություն եւ այդ այդ ստատուսկվոն աշխարհը պատրաստ էր հանձնել, անգամ զարգացնել տոնդեսապես այդ ռեգիոնը եւ այլն եւ այլն։ Հիմա առաջին ետապը, որը տարավ դեպի աղետ, դա էներ, որ 98 թվականին merjvets Այդ պլանը, որը մենք ունենք, դա իրականում հենց ուժի դիրքից ուժի դիրքից ուրեմն մի խաղաղության ծրագիր էր, որի բանը հենց դա էր, որ մենք գնում ենք խաղաղության, ընդ որում, այստեղ մի կարևոր էլեմենտ կա։ Բացի Ադրբեջանից ու Հայաստանից, այս խաղաղության պայմանագիրը պետք է ստորոստորագրվի Լեռնային Ղարաբաղը դանով կստանալով ստան, միջազգային իրավական սուբյեկտայինություն։ Այդ պլանը merzvets, անդորով merzvets ոչ Ադրբեջանի կողմից, ոչ Հայաստանի դա միակ փայլուն պայ, շանսեր, որտեղ Ռուսաստանը, Ամերիկան եւ Ֆրանսիան նրանք միասնական պլանային վերջապես ներկայացրել, Հայաստանը համաձայնվեց, Ադրբեջանը համաձայնվեց, merzvets Ղարաբաղի կողմից։ Շատ լավ։ Եթե դու merzumesz նոման պլանը, Դա ինչ հետո դու, որով, դու, են, պայմաներ, մեն, չեն, դու պետք է պատրաստվես պատերազմի։ Որովհետեւ դու մերժել ես խաղաղությունը, համարելով, որ այն պայմանները, որ քեզ առաջարկում են, լավն են, դու պետք է պատրաստվես պատերազմին։ Այսինքն պետք է դա ինչ հետո զբաղվել մենակ մի գործով։ Ամբողջ Ղարաբաղում ստեղծել, չգիտեմ, բունկերներ, fortifikացիաներ, թունելներ, հազար մի տեսակ ինժեներական կառույցներ, որոնք ասենք անխոցելի կդարձնեին Ղարաբաղը, չգիտեմ, այժմնակ հլի չկային բայրակտարներ բայց ռմբակոծություններից հիմա ռմբակոծությունը ձևն է փոխվել բայց ռմբակոծության աղապարը չի փոխվել եւ պետք է այտ ամենիչից դարձնել ախոցելի Ղարաբաղը սա ճարվեց հույսը դրեցին ռուսաստանի վրա այն ժամանակել ենք են մենք ասում որ ռուսաստանը շահերը ես այս բան այսպեսինեն վաղը կարող են փոխվել եւ փոխվեց մեր բոլոր կանխատեսումները դե իրականացան հույսը դրեցին ռուսաստանի վրա Որուսաստանը միևնույնն է չի թողնի պատերանս, ոչ մի ռազմական պատրաստություն չի եղել։ Իրականում ոչ միան չէին անում, այդ ազատված միջրոցներն էլ թալանում էին եւ կառուցում էին դաչաներ գեներալների համար, այդ իշխանավորների համար եւ այլն եւ այլն։ Իսկ վերջում էս ամերիկից զսված ժողովուրդը մեր հեղափոխություն արեց, իշխանության եկավ մի դեմագոգ, որը էլեմենտար ռազմավարական մտածողություն չունի։ Չի հասկանում միջազգային քաղաքականություն, չի հասկանում թե ինչ է բանակցությունները, չի հասկանում ի՞նչ է ռազմական բալանսը, չի հասկանում ինչպես կարելի է հասնել որևէ նպատակի, ինչ է պետ զիջել, ի՞նչն է բլեֆը, ի՞նչն է իրական վտանգը, այս բաներից ինքը ոչ մի բան չի հասկանում։ Եվ այս դեմագոգը սկզբից ворթեգրում է ծայրահեղ ոչ միջկիզական դրկրոսում հայտարարելով որ Ղարաբաղը դա Հայաստանի վերջ Արցախը Հայաստանի վերջ գնում է շուսյունն ապում է այդ տավուշի դեպքերն է սարկում փառապանս հաղթանակ տանում Սարդարապատին հավասար անում բազմաթիվ հիմարություններ հրազարվում բանակցություններ վարելուց իրեն Տիգրան մեծ պատկերացնելով ներքաշում ես մի պատերազմի մեջ որում մենք որևէ շանս չունենք ես ասում Ես երբ է 21 սեպտեմբերի ընթոմելության ժամանակ 12018 թվականին Նիկոլ Փաշյան նոր էր եկել իշխանության։ Այդ այս ժամանակ ուրեմն այդ ընթոմելության ժամանակ ես մեր զինվորականների այդ խոսեցի 15 յուโรանոց խոսակցուներ։ Ինձ արդեն πάρχեր, որ մենք չենք կարող պատերազմ մտանալ, այսինքն ցանկացած մի քիչ ինֆորմացիա ստանալ ու ծածելուք մարդ, այդ բանը կարող էր ճշտել։ Եվ հետո պարզվում է, որ նաև դա համակարգային ձևով մատոցվել է Փաշինյանին, բայց ինքը ներկայացած մեզ այս պայերազմի մեջ մենք ունեցանք բազմաթիվ կորուստներ, ինքը անգամ անձամբ ընդունել live-ով, որ ինքը կարող էր այս պայերազմը կանխել, եթե հինգ շրջանի այդ վերադարձի այդ պայմ, պայմ, պայմանագրի մեջ մտներ, բայց ինքը ասաց՝ ես ինձ դրեցի գջիտեղ իրեն առաջարկային 5 միլիարդ դոլար զարգացման համար եւ այլն եւ այլն հوسکան բոլորով հավաքվել են ի նիկոլի բաննա վկայությունա պուտինով լուկաշենկոյով եւ այլն փորձել են իրեն համոզել ընդունելés պլանը ինքը իր իսկ խոսկելով իրեն դրեց գժտեր եւ դուրս եկավ եւ տարավ մեր երկիրը դեպի պատերազմ այդ պատերազմը մենք որևէ շանս չունեն էինք պարտվեցինք բայց դրանից հետո էլի գոնե մի հանգրվանք ար որի վրա կարելեր ինչ որ քաղաքականություն կառուցել Դա այն էր, որը ի դեպ մենք շատ վաղուց հասկանում էինք, որ այդպես է, բայց ռուսական արգոս նախար庁ը բացայտեց ընդամենը մի քանի օր առաջ, որ 2020 թվականի հունվարի 9-ի համաձայնագրի հիմքում չգրված, բայց որպես ջենտլմենական համաձայնություն յեղել է պայմանավորվածություն նրա մասին, որ Ղարաբաղի ստատուսի մասին չեն խոսում, դա ողում են հետագա հետագա սերունդներին։ Իսկ Ղարաբաղի կարկավիճակի մասին, ընդհանրապես, Վեճը պետք է արկածը։ Ռուսաստանին եւ Արդորքի ժողովախարությունը եւ դիվանագետները mashtapes ասում են, որ դա պետք է թողնել ապագային եւ ապագա սերունդներին։ Հասկացա, մի բանա, մի բանա ընդհանրապես ելելու հանտագություն ապավել արծա։ Մի բանա ասել նման բանը, մի բանա, որ նման պայմանավորվածություն ա եղել։ Իսկ այն Փաշինյանը իրականում եղել է պայմանավորվածության մեջ։ Հասկանու եք, այստեղ շատ կարևոր խնդիրը։ Մի բանա, որ այդ Ռուսաստանը པարզավոր ու ուզում է դա, որովհետև իրancs պետք էր այդ կարկ, այդ արկախված կարկավիճակը Ղարաբաղի, որ իրեն կարողանան, մնալ ընդ այդ լեգիտիմ իրենց ներկայությունը ապահովեն։ Բայց Փաշինյանը ը գնաց այդ պայմանով չա խաղտման, այսքան էլ շատ կարևոր է, ինչպես ինչպես գնաց դրա խաղտը։ Շատ པարզ։ Շատ པարզ։ Ինքը գնաց ինքը ապրիլի երկուսից հետո 2022 թվականի երբ որ ռուսները բանակային անհաջողություններ ունացան front-ում եւ ստիփացային հերանալ, եթե հիշում եք Կիևի մատուցներից, Սումի այդ մատուցներից, անգամ Խարկովի մի մասից եւ այլն, այսինքն երբ որ ռուս զորավիլյան Ուկրաինայից, այո, ռուս զորավիլյան Ուկրաինայից, այսինքն ակնհայտ էր որ ռուսական բլիցկրիգը կամ ռուսական արագ հաղթական ապա դեռ asma չի հաջողվում։ Ա եւ շատերը արդեն մտածում էին, որ ուրեմն Ռուսաստանը պարտվում է, իսկ եթե թող պարտվելու է, թողանալու է, է, նաեւ Կովկասից կարող է հեռանալ եւ այլն, եւ այլն, Նիկոլ Փաշինյանի կառավարությունը եկավ այն դերը գործան, որ քանով Ռուսաստանը թողանում է, ուրեմն պետք է արդեն կարելի է այդ պայմանավորվածությունները մի կողմ դնել։ Ես ուզում եմ հիշեցնել, որ ռուսական պլանի գլխավոր հոգտակցությունը հետևալն էր լաչինի կարիդորը հայերի համար մեղրի կապը ադրբիանցիների համար այս պլանի վրա էր կառուցած ռուսական ամբողջ նախաձեռնությունը տեսնելով որ ռուսաստանը թูลանում է պաշինյանը չգիտեմ ինչի մի քիչ ժամանակից շուտ եզրակացրեց որ ուրեմն պետք է կոպիտ ասած թռնել այդ պայմանավորվածությունից բայց ինչուն է կայանում դա թռնելը պաշինյանի պայմանավորվածություն, որ ինքը գնաց Պրագա։ Բանը գնաց սեպտեմբերից հետո։ Սեպտեմբերյան սրացումից հետո, երբ Ռուսաստանը ոչինչ չարեց այդ սրացումը կանգնեցնելու համար։ Ադրբեջանը մտավ հայկական տարածներ զբաղեց, շատ լավ։ Ես խոսում եմ նրա մասին, որ Փաշինյանը ինքնորոշման իրավունքի հետապնդումից Լեռնային Ղարաբաղի հրաժարվեց 2022 թվականի ապրիլին սկսած։ Ինքը հենց այդ ապրիլին ելույթ ունեցավ, որ մենք պետք է մեր նշաձողը իջացնենք։ Դա ապրիլի ելույթ է, կարող եք ստուգել 22-ի օրը ապրիլի, այդ հիշումն այո, որ պետք է իջեցնել մեր նշաձողը։ Նա դա դաթարեց խոսել ինքնաուսման իրավունքի մասին։ Ես ուզում եմ հիշեցնել, որ ինքը 2021 թվականի ընտրությունների մեջ մտել էր հետեւյալ կարգախոսով, որ մենք պետք է հետապնդենք անջատում հանուն ֆրկության գաղափարը, անջատում հանուն քաղաքության եւ այլն, այո, որը նույնպես շատ անիրատեսական պոպուլիստական դեմագոգիկ բաներ, որովհետեւ դա արդեն իրատեսական չէ։ Իրատեսական է այն, ինչ որ կոնգրեսը առաջարկեց այդ ընտրությունների ժամանակ, երբ որ մենք ասացինք, որ ճիշտ է արքախման քաղաքացուն, ղարքավիճակի արքախման քաղաքացուն։ Հիմա, բայց ինքը վերցրեց շատ ավելի ագրեսիվ plan, շատ ավելի ambitious plan դրեց դա իր նախընտրական պլատֆորմի բանի մեջ։ Իսկ ընտրություններից հետո, իսկ ավելի ճիշտ այն բանից հետո, երբ Ռուսաստանի անհաջողությունները սկսեցին, դա վճիր կածրեց, որ ինքնորոշման իրավունքը ինքնորոշման իրավունքից պետք է հրաժարվել։ Ինքը ասաց անգամ որ մենք եթե այդ որոշումը ընդունենք, ամբողջ աշխարհը կկոնսոլիդացվի հայաստանի շուրջ։ Հուսոված են մեզ ասում են դրանից որ հրաժարվեք ունենanak միջազգային կոնսոլիդացիա։ Հասկացա, ես ինքը նրան եւ եւ նա մտավ դրա մեջ։ Այսինքն այդ հիմնավորումները ինչի է տվել, որ մտնի դրա մեջ։ Այսինքն այդ քաղաքականությունը, եթե դուք ասում եք սեպտեմբերին Պրագայում, հա, առաջին անգամ ձևակերպեց, այդպես չի։ Այդ քաղաքականությունը, այդ որոշը ինքը կայացրել է ապրիլին 2022 թվականին։ Դա ինձ հետո, եթե տեսնեք հետևողականորեն, ինքը Ադերբեջանի մեջ Ղարաբաղի ինտեգրացիայի քաղաքականությունն է իրականացրել։ Ես դες ավելին կարող եմ ասել։ Մեկ տարի առաջ ամրվա իմ հartzazrutun, Ազաթսու ռադիոկանալը դա շատ հագիստ կարելի է հիմա հանել, եթե պետք է լինի, ես ինքս կհանեմ ցույց կտամ։ Ես դրամասից գուսացրել եմ։ Իսկ այն դա հլա չկա ոչ մի սեպտեմբերյան բաներ չկային, դեպքեր չկային, ոչ ման չկա։ Ինքը արդեն ինտեգրացիայից էր խոսում, եւ ես գուսացնում եի, որ ասྟեղ կան խնդիրներ որովհետեւ եթե դու ոչ մի կարքավիճակի մասին չես խոսում, եթե ինքննորոշման իրավունքի մասին մոռացել ես, եթե դու գնում ես ունիտար Ադրբեջանի մեջ Ղարաբաղը ինտեգրացնելու ուղությամբ, դա մենակ մի բան է նշանակում, այնտեղ ոչ մի հայ չի մնա։ Ու հələ դեռ լավ կլիներ, եթե այդ process-ը ինչ որ խաղաղ, գազամաքերված տարբերակով գնար։ Ես այն ժամանակ ասացի, որ սա বেরելյու է Ղարաբաղի Հայա թափմանը ոչ մի Ղարաբաղցի այնտեղ չի մնա, դա միտարի առաջ չեմ ասել։ Ոչ մի Ղարաբաղցի այնտեղ չի մնա։ Եթե այդ դա, դա կլինի ուրեմն բանի այդ արտահանում Հայաստանի հայերի ուրեմն տեղանում, դեղ, տեղահանում, այնտեղից եթե դա չլինի ուղակի ուղիղ ջարդեր։ Իսկ մենք ունեցանք հենց դա։ Եվ այն, եւ այն, մենք ունեցանք ջարդեր։ Մենք ունեցանք տեղանում, եւ ես մի բան ուզում եմ ասել, սա սա իրականում այն որ ասենք Ղարաբաղցիների մեծամասնությունը փրկվեցին նեկան Հասան Հայաստան, սա որևէ կերպ չի vorakazrkum կատարվածը որպես թեղասպանություն։ Այսինքն ես ասա սա ուրիշ բան չէ բան, թեղասպանությունը եւս թեղասպանություն հարաբերություն։ Հա, սա սա թեղասպանություն է ու մե սա երկրորդ նման բանն է որ կատարվում է հայ ժառվրթի պահպանության մեջ։ Այսինքն մի անգամ մենք հայերենի կորցեցինք 1915 թվականին, երբ որ մի ամբողջ հայական աշխարհ, վաններ, քիթնիսներ, չի գիտեմ, մուսներ եւալեն եւալեն մենք կորցեցինք հայաբնակ հազարամյա աշխարհ կորցրեցինք։ Երկրորդ անգամ այդ բանը կատարվեց հիմա։ Նիկոլ Փաշինյանի կառավարման օրոք եւ իմ նշված սկոլերի հետևանքի դիմա հանուն, չէ, հանուն արթարության էս մի բան ասեմ։ Իհարկե իհարկե պատասխանատու է այս ամենի համար այլ Ռուսաստան։ Ռուսաստանը մտավ մի պատերազմի մեջ։ Այս ամենի ինչա ընդհանրապես նախատրաստվել էր ուկրաինական պատերազմի համար։ Ռուսաստանը մտավ այդ ուկրաինական պատերազմի մեջ, սпасելով, հաշվարկելով, որ դա շատ առակ հաղթական պատերազմ կլինի առանց մեծ կորուստների եւ սխալվեց այդ հաշվարկի մեջ։ Այդ պատերազմը վերածվեց երկարաթեվ երկարաժամկետ Ռուսաստանի Կամոխ եւ որը դետոնացրեց նաեւ Ղարաբաղը մեծ հաշվով։ Որը, որը որ ելեց նրան, հիմա օրինակ կոնկրետ բաներ էլ կարող ենք ասել, չէ՞։ Գիտենք, ասենք նույն խաղապահ զորքերը, որը բանում էին, ադրբջանում էին, սկզբից Ղարաբաղում էին։ Դրանց գործbiz-ը բավականին մարտական միավորներ էին, շատ լուրջ զինվորականներ էին, հետո այդ շատերին մեկտեղ սպառվել էին։ Այնտեղ էլ տարան, այսինքն այդ մարտական ստիված ոչ միայն այնտեղից են տարել, Գյումրիից են տարել։ Գյումրիից են տարել։ Իհարկե։ Այսինքն Ձորքի քանակը աճել են, դա Ձորքի քանակը լեն կրճատել։ Չէ, դա էլ է, դա էլ է կրճատվել։ Հիմա իմ ասածը հետեւյալն է, այսինքն հնականաբար ռուսաստանը շատ կոպիฉալ թույլ տվեց իր ամբողջ ռեսուրսները տարան ուկրաինական պատերազմի մեջ նրանք այս վիճակում երբ որ դարավ սա մաշեցման պատերազմ եւ այդ իրանց ռեսուրսները ամբողջությամբ ուկրաինական պատերազմում են իրենք ահա որ վախենում էին եւ խուսափում էին որևէ արճակատումից ադրբեջանի հետ եւ թուրքիայի հետ եթե իրանք վախենում էին հայաստանը հայաստան ի՞նչ ռեսուրսներ որ չվախենան դրանց հետ աջակատումը ես օրնակ ասում եմ ես ասում եմ իհարկե կա օբյեկտիվորեն ռուսաստանի ցուլացման ֆակտորը եւ նրանց այդ խուսափելը ադրբիջանցիների հետ ինչո կոնտակտ բանի մեջ մտնելու բայց երբ որ դու քո քաղաքականությամբ ու հա էս էս վիճակում ես համարում եմ որ հայաստանը ճիշտ պետք է աներ քնտրելով արևմուտքի աջակցություն աչքան եվրո եվրոմեծան դիտորդների հրավիռը Հայաստանը դա շատ ճիշտ քայլ էր եւ ընդհանրապես երբ որ դուտես մենes որ քո անվտանգության համագարկի մեջ ասենք կարևորագույն հենասյունի դեր ծանծած Ռուսաստանը ցูลանմա դու պիտի ալտերնատիվներ ունենք ասում պետք է բանել ասենք եվրոմեծան դիտորդները առանց ադրբեջանի տարածքային ամբողջականության ճանաչման չեն գա նրանք պետք է իմանային որ Սահմանի ինչ երկայնքով են նրանք կողնում որն է Հայաստանի սահման։ Գոնա այդպես ասում իշխանությունը։ Չէ, չէ։ Իշխանությունը ուրեմն նախ նախ սուտ են ասում։ Սուտ են ասում։ Եվ այտենց այտենց բան չկա։ Ինչու են սուտ ասում։ Իրանք պետք է գնային Արցախի այդ սահմանին կողնեին եւ իմանային ворտեր են կողնում։ Արցախ, չէ, չէ։ Պետք է իմանային, չէ, այս այս ворտերը վերջանում Հայաստանը։ Կներեք, եթե մյուսում ան երկու։ Մեր ուրադացն դիտորները իրանք են ասել, որ մենք այդ բանի լաչինի կորիդորում գորանելիք չունենք Մենք այդ կոմը, մենք հայ-ադրբջանական համանի վրա ենք անում։ Իրանք դրան չեն էլ մտածել։ Պես որ դա դա արդարացում չի բացարձակապես, բայց իմ ասած ուրիշ բան իմաստնա։ Ես ասում եմ հետեւյալը։ Որ ը դու ճիշտ ես ասում, եթե դու փնտրում ես այլ entrankներ։ Բայց հիմա տեսեք օրինակի համար ո՞նց են դա անում։ Հա, բայց դա շփտի ձերկ բերվի լրիվ ջախջախելով ճաղ քո հարաբերությունները ռուսաստանի հետ։ Օրինակի համար ինձ ցածտրեք էլի էt ոնց հա ստացվում որ այսօր ադրբեջանը շատ լավ հարաբերություններ ունի ռուսաստանի հետ եւ շատ լավ հարաբերություններ ունի արևմուտքի հետ։ Եվ ոչ ոք ինձ թող չասի որ այսօր արևմուտքի ինչով ծածասաբար է տրամադրված ադրբեջանը։ Երկուսին էլ պետք է ադրբեջանան։ Երկուսին էլ պետք է ադրբեջանը եւ ադրբեջանը շատ կարեւոր է։ Շատ լավ։ Անցանք վրաստանին։ Եթե ցանկապատահել, որ Վրաստանը այսօր շատ լավ հարաբերություններ ունի Ռուսաստանի հետ եւ շատ լավ հարաբերություններ ունի Արևմուտքի հետ։ Ու Արևմուտքի հետ շատ լավ հարաբերություններ հարաբերական են գոնա Վրաստանի առումով։ Եթե պշի, այսպես չի։ Նրանք շարունակում են հետապնդել ՆԱՏՕ-ի անդամակցության քննիրը։ Նրանք շարունակում են հետապնդել Եվրոմիության անդամակցության քննիրը։ Նրանք բան արեցին, Փաստորեն տապալեցին 3+3 ֆորմատը, որովհետեւ ամերիկացիք դեմ էին դրան, արևմուտքը դեմ էր եւ նրանք այդ ֆորմատի մեջ չմտան։ Մենք ասում Վրաստանը բավականին լուրջ հարաբերություններ ունի արևմուտքի հետ եւ շարունակում է այդ հարաբերությունները խորացնել։ Միևնույն ժամանակ, գիտեք, ոչ ոք այդքան վնաս չի տվել Վրաստանին, ինչքան Ռուսաստանը։ Բայց Վրաստանի իշխանությունները դաս خاذելով մի քանի աղետներից, որ իրենք ունեցել են այս ամբողջ ընթացքում, շատ խոհեմ քաղաքականություն է ցուցաբերում։ Հա փորձել են հարաբերությունները ռուսների հետ հարաբերությունները չփոփացնեն։ Եվ սա ինչի է նայավ խոհեմ։ You ask me, dessək, եթե ես берեցի ձեզ Ադրբեջանի օրինակը, Վրաստանի օրինակը, կարող են մերել նաև Միջին Ասիական Հանրապետությունների օրինակը, որոնք փորձում են եւ եւ իրենց մոդա ստացվում է հարաբերություններ պահպանել եւ Արևմուտքի եւ Ռուսաստանի հետ։ Իսկ ինչու է Հայաստանի բaragayum այլ։ Այսինքն մենք տեսնում ենք իարքի ճիշտ է ասում անվտանգության ուրեմն ալտերնատիվների ալդտանգության հարցով կամ այլ ընտրապների փնտրտուք որը բնական է պետք է լինի, բայց դրա հետ մեկտեղ ինչպես դուք եք ասում Ռուսաստանի հետ հարաբերությունների խարխլում, ջարդջախում եւ այլ եւ այլը։ Իհարկե մյուս կոմիցիլ ասում է, որ այդ հարաբերությունները այսպես էլ այնպես խարխլված եւ ջարդջախված են, ուղղակի դրանք արձանագրում։ Բայց ամենը որ վրացիների հետ էլ են այսպես էլ այնպես խարխլված հարաբերությունները։ Ինչու հնարավոր չի դա լուր անել։ Ինչու՞ Հայաստանի իշխանությունները դա լուրջ են անում, այսինքն՝ մյուս կողմից էլ հարցեր ի՞նչ կա դրուկ եւ կոշտար հայտարարություններ են անում Ռուսաստանի առնվ։ Ինչո՞ւ են իրենք սրում էս գործը ընդքած։ Ինչո՞ւ։ Որովհետեւ ասում եմ դուք այն բանը մենք միջև վերջ չա ասացինք Ղարաբաղում ըստ էության Հայաստանը ինչով պահից տեսնելով Ռուսաստանի ցուլացումը, որթեգրեց քաղաքացուն, որը ավելի էր ցուլացնում Ռուսաստանի ազդեցությունը Ղարաբաղում, որովհետեւ մանդատ ունեին Это Ефремович тан հայտարարում էր, որ մենք արդեն Ղարաբաղը ճանաչում ենք Ադրբեջանի կազմում, Ադրբեջանը արդեն արդ շատ հագիստ ռուսների դեմ էր տալիս, հետեւյալը որ գիտեք, ինչ արդեն ճանաչել են, դուք ի՞նչ անելք ունեք, գներեք մենք պիտի այստեղ մաքսատում դնենք, մենք էլ պիտի անենք լաչնի կորիդորը արդեն մերն է, որովհետև սա ըստեյցան փոխում է իրավիճակը։ Հա, ռուսները դել այդ նույն բանը կրկնեցին հրահարական մակարդակով։ Այսինքն մենք գործ օբյեկտիվ ռուսաստանի ցուլացումը եւ խուսափումը իրանց ա, անմիջական պարտակալությունների կատարման, բայց կար նաեւ հայաստանի ռեակցիան, որը ավելի էր խորացնում, ավելի էր ուժեղացնում ադրբեջանի դիրքերը, ա, ավելի կոնֆրոնտացիայի մեջ մտնում ռուսաստանը։ Սա ինչ քաղաքականություն է հայտարարություն ասում են եթե մենք չճանաչենք այս տարածքային ամբողջականությունը իրանքել չեն ճանաչում դա նշանակում է մեր տարածքային ամբողջականությունը եւ Ալիևը դրա մասին մի քանի անգամ հայտարարել է եւ ասում են իսկով է ասել որ ջուրը մեր սահման անցնում է անagjermukis arerov կարող է ջերմուկով է անցնում մեր սահմանը դա հիմա այսինքն մենք եկեք շանտաժի քարո ուրեմն ուրեմն հստակ ձևակերպենք այս բարդ իրավիճակում Նիկոլ Փաշինյանը entrեց եւ նրանք չեն էլ թաքցնում այդ իրենց ամբողջ շրջապատը դրա մասին է ասում entrեց հետեւյալ ռազմավարությունը մենք հանձնում ենք զոհաբերում են Ղարաբաղը ըստ էության պահպանելու համար հայաստանի սահմանները այո ըստ էության 100 դրված Որ մեծ հաշվում դրան դրա մասի երբ խոսում են քաղաքացիական բաց այդ այս բանը ասող աջակցամարներն էլ կան քաղաքացական պայմանագրից եւ այլն։ Իսկ հասկան, մեր ռազմատactic-ն է սա։ Ղարաբաղը զոհաբերում ենք։ Այո, եթե այդպես էլ ասում են, եթե խոսքը դրված է հայաստանի հանրապետության անվտանգության մասին, մենք ինչո՞ւ մի Ղարաբաղը զոհաբերենք։ Այնի պահում ենք։ Ավելի կարևոր է մեր պետության սուվերենությունը եւ անձնը մեղելությունը պահել։ Շատ լավ։ Մի կողմ դնենք բարյոական հաշվարկները, սա լավ է, թե վատ է։ Ասենք էս է ձեր ռազմավարությունը։ Ստացա՞ք, էս ստացել եք անվտանգությունը։ Հա, ինքնավարությունն անվտանգությունն է։ Ես դες կա պարզ բան եմ։ Կադաստրի թուղթ են ուզում ստանալ։ Ես չու իրան։ Ստացել են թե՞ չէ։ Կադաստրի թուղթ Ալիևից։ Հա՞։ Երևի։ Դե Ալիևից է ինքը այդ կադաստրի թուղթը։ Երեք օրինակ Ալիևը հայտարարել է, որ որ տալիս, հա՞, չէ, որ ճանաչում է հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Դա խոսքեր են, բարեր են։ Ես Ձեզ մի բան ասեմ, Նիկոլ Փաշինյանի ավելի ճիշտ է, իհարկե, Իրանից էլ առաջ սկսած ղեկավարների եւ նաեւ Նիկոլ Փաշինյանի այս կառավարման գլխավոր ծանրագույն արդյունքը այն է, որ տասնամյակներով չլուծելով խաղաղ ձեւով այս Ղարաբաղյան հակամարտությունը մենք առաջացրել ենք Ադրբեջանում մի հատ հզոր զինվա պետություն, որի, որը հիմ որի ամբողջ կառուցվածքը, ամբողջ գաղափարախոսությունը ռևանշնա։ Դա ռևանշը չի։ Դա մենակ րեթե ռևանշը ներ հենց այնքան վտանգավոր չէ։ Հայաստանի ոչ չածում։ Դա հայատյացություն է, համակարքային հայատյացություն է։ Իրենց ամբողջ պետական համակարգը կառուցված է դրա վրա։ Գիտեք, դա ստանդարտ բան է, երբ որ ուզում են շատ ուժեղ պետականություն ստեղծել, խեղդելով օպոզիցիան, ըհ ընդհանրապես որևէ ազատություններ եւ այլնի բանը կմիա թշնամի են ընտրում։ Այդ թշնամուի, այդ թշնամու դեմ կառուցում են մի ամբողջ պետություն եւ բոլոր վայրագությունները, բոլոր ռեպրեսիաները, բոլոր այդ պետական ապարատիի, չգիտեմ, այդ կամայականությանը բացատրվում է մի բան, որ մենք այդ թշնամու դեմ պատի արենք։ Հիմա իրանք ստեղծել են այդպիսի մի համակարգ։ Այս համակարգը կաննելու է Այսքան Փաշինյանը համարում է, որ ինքը լուծեց Մեղրի այդ Միջանցկի չկարողանալու Ալիևը Ղարաբաղում չի կանգնելու, Ալիևը գնալու է դեպի Չունի։ Իս ով է հասկացում դրա մեջ։ Այսքան ով է ասում, որ դա չեն անելու։ Հիմա ուղղակի Ադրբեջանը մյա թայմաուտ է վերցրել Ղարաբաղը Մարսելու վրա։ Հիմա իրաց պետք է այդ թայմաուտը։ Բայց եթե Նիկոլ Փաշինյանը իր ի՞նչ ասեմ, խղճուկ ողեղով համարում եմ, որ ինքը զոаբերելով Ղարաբաղը կարողացել է ապահովել Հայաստանի Հանրապետության անվտանգությունը, նա մեծապես սխալվում է։ Մեծապես սխալվում է, որովհետև իրականում Դուք հասկանում եք, այս պարտությունները նրանք միայն միայն ին Երևածով արցունքը չեն առաջացնում։ Նրանք թุลացում են մեր պետականությունը։ Նրանք թุลացում են մեր բանակը։ Նրանք թุลացում են դիմադրությունը մարտած մեջ որովհետեւ անճարություն են հարուտում իրանը։ Այո, այո, անօգնականության բան է առաջանում։ Վերջին 2 հարցը մեր ժամանակը անսաման չէ։ Պարոն Զորագյան, դեսեք հայ-ռուսական հարաբերությունների առնդրադարձանք, ինչ են կատարվում այդ հարաբերություններում։ Մենք հիմա գնում ենք փաստացի ռուսաստանի այդ հարաբերությունների խզման միանշանակ անորոմ արվում են ոչ adekvat քայլեր։ Գիտեք ինչա, Հայաստանը իրականում այս վիճակում ինչպես դառնում է նաև վրաստանը կամ Ղազախստանը կարող է օգտվել մի կարևոր հանգամանքից, մի կարևոր առավելությունից։ Գիտեք, մեծ կոնֆրոնտացիա է Ռուսաստան արևմուտք։ Աշխարակարքի փոփոխությունը շատ վտանգավոր ճրջան է, երբ որ աշխարակարքի փոփոխության ճրջանը լինում։ Միջազգային իրավունքը, որը առանց այդել չի ցուր գործում, դառնում է ընդհանապես զրոյական մակարդակի։ Եվ Այդ վիճակում փոքր պետությունները պետք է չափազանց գուսավոր լինեն եւ փորձեն ինչ որ մի ռազմավարություն գտնեն, որը իրենց փրկում է այս ընթացող բանից։ Միատում Ուկրաինական լավ ասացված կա, չէ՞։ Պանի Ձերուցը ու Խալոպով Չուբիտրեշատ։ Այսինքն բաները տերերը կռիվ են անում, իսկ նրանց ստրուկները կամ կամ կարճ ասած նրանց եթակաները ամենաշատն են դ Uzum մոտ արդեն էլ է թարգմանենք այսինքն այս վիճակում մեր նպատակը պետք էլ ներ չմնալ փլատակների տակ հիմա տեսեք մենք իրականում այդ ուղությամբ ինչոր իմաստով կարելի է ասել գնում են որովհետեւ հայաստանը դարrellեր ինչոր իմաստով կամուրջ արևմուտքի եւ ռուսաստանի միջեւ այս որովհետեւ մենք ունենք լավ հարաբերություններ ռուսաստանի հետ բանի արևմուտքի հետ այստեղ բիզնեսեր գալիս, ասստեր գալիս էին ինչ որ հանդիպումների, այսինքն ինչ որ իմաստով խաչմերուկ եք դառնում, այս մի այս կոնֆրոնտացիոն վիճակում մեք դառնում էինք ինչ որ ճ압ով կամ ուժ։ Անդրադարձ օկտոբեր մեր տնտեսությունը։ Այս 100.000 ռուսը որ եկան Հայաստան, նրանք շարժեցին մեր տնտեսությունը եւ դա շատ լավ զարգացում էր։ Չնայած կառավարությունը ոչ մի ան չարեց, որ եւ մարգանս պահի այդտեղ եւ հիմա այդ մարտիկ գնում են ֆինանսական որոշ սխեմաներ, իմպորտի, էքսպորտի սխեմաներ մշակվեցին, որոնք հայ հայկական տնտեսությանը ինչ-որ ձևի պահում էին։ Հիմա ողարվում է, մենք չենք ուզում սա։ Մենք ուզում ենք ոչ թե այս հակամարտության մեջ լինել միած կղզակ, որը Կամուրջի էլի բաներ է կատարել ու փոխանցելը, մենք ուզում ենք դառնանք ողիգոն։ Մենք ուզում ենք դառնանք օս հակամարտության ողիգոն։ Այսինքն մենք օգումենք դառնանք պրոքսի պատերազմի դաշտ։ Այդ էն Դա, է ինչ որ ասում։ Իշտեմ հասկանամ։ Փաշինյանը եւ իր թիմը Հայաստան դարձնում է պրո, պրոքսի պատերազմի դաշտ։ Ես հենց այդ եմ ասում։ Փաշինյանը իր այս անմեղսունակ քաղաքականությամբ դարձնում է Հայաստանը պրոքսի պատերազմի դաշտ, կոնֆրոնտացիայի դաշտ։ Ու մենք գիտենք ինչ է լինում նման դեպքերում։ Բոլոր երկրները араք քանդվում են, վերածվում են, գիտեմ, Սիրիայի, այլ բաների։ Երբ որ երբ որ գնում են այդ ճանապարհով, երբ որ բարիացակամ իրենք իրենց կամքով ընդունում են այդ ապալիգոնի դերակատարությունը։ Այսինքն կոմիկաձե չեն նրանք, ինչի են։ Ահա հիմա հարց, ինչ են անում նման բան։ Որովհետեւ իսկապես, օնակի համար։ Ակնայ է թե, որ հրոմի ստատուտը ասենք որևէ լուրջ գործիկ մեր ձեռքում չի դառնալու։ Չի դառնալու, միջազգային իրանք չի գործում։ Ես ճիշտ եմ, ով ով է դով են այդ միամիտ մարդիկ, որոնք հələ դեռ, դեռ մտածում են որ միջազգային իրավունքը ինչ որ դեռ դարակատարություն ունի։ Ուրեմն մենք Ադրբեջանը մես խփում է բաներով, հրթիրներով, խփում է բայրակտարներով, իսկ մենք իրան խփելու ենք հայց, հայցերով, իրավական հայցերով։ Այս այս դেবիլների մտածողությունը սա է։ Ցրանք մտածում են որ միջազգային իրավունքի միջոցով հնարավոր է ինչ որ բան անել կամ կներեք դեպիլեն, որովհետեւ եթե այդպես բան են մտածում, որովհետեւ անգամ իրանք արդեն հաղթածը հայցերով իրանք ոչ մի արդյունքի չեն հասել, եւ լաչինի վերաբերյալ այդ բանը ունեցանք, չէ՞ այդ հայցը։ Դրա հետեւանքը ի՞նչ եղավ։ Լաչինը բացվեց։ Լաչինը այո, բացվեց։ Մենակ մի այն բանի համար, որ մեր մեր ցեղасպանված արտահանված այդ տեղը հանված բնակչությանը ընդունենք Հայաստանում։ Հիմա այս մարդիկ էս ուղուցած որ գնում են։ Հարց ի՞նչ է ցակում։ Լավ, դու ես հասկանում որ մի կողմից հրթիրներ են, մյուս կողմից քո հայցերն են։ Այսինքն այդտեղ դու ի՞նչ շահ ունես։ Եթե իրանք ինձ թվում է այդտեղ ոչ իշ բան է կատարվում։ Ինչ։ Նիկոլ Փաշինյանը սպառել է իր миսիաները Հայաստանում։ Այսինքն ինքը միշտ ինչ որ նաթ PR миսիա է իր համար ունեցել իր իշխանությունը արթարացնելու համար։ Սկզբից դա աղելա նախկիններին ը չգիտեմ հարստահարելու բոլոր այդ թալանվածը վերադարձնելու անցումային անցումային այդ արտարադատության խնդիրը դա ուրեմն տապալեցին դրանից հետո իրancs պետքա նոր նոր ֆունկցիա, հա դրանից հետո երկրորդ ֆունկցիան դա բան էր։ Երբ որ անցունել էին ռուսաստանի ուժային դերը որոշել էին որ այ հիմա խաղաղության դարաշրջան այսինքն миսյան գլխավոր դրա դարով այդ խաղաղության դարաշրջանի ապահովման խնդիրը եւ դա իր դերը խաղաց իր դերը խաղաց որովհետեւ 2021 թվականին Նիկոլ Փաշինյանը հարցեց ընտրություններում հենց դրա համար որը շորթը ուզում էր վերջապես խաղաղությունը հիմա էլ որ տապալեց տարիներ շարունակ իր հիմար խաղաղական ցանետն ունքում երբ որ մենք նասանք որ խաղաղության դարաշրջան չկա այլ կա ապտերազմի նվաստացումների կորուստների դարաշրջան որը միջև հիմա առնակումը ինքը այս երկու mision տապալելուց հետո իրեն պետք է երրորդ mision, հիմա մեծ կարևոր mision է պետք, որ ինքը պետք է բացատրի մեր շորթին թե ինչի համար ինք է ինքը իշխանության մնում եւ այս mision-ը քսով մոսկով եւ հիմա գլխավոր mision, այսինքն պետք է թշնամի, դա հիմա ռուսաստանն է դառնում եւ ինքը պետք է հիմա դառնա իբր թե անկախության ինքնիշխանության արտաիտի չ Եվ շուտով հիմա պետք է կանգնի անդեմ Ռուսաստանի պաշտպանելով իբր թե ինքնիշխանության ու անկախության փաշրանքները պահպանող Նիկոլ Փաշինյանը։ Բայց Նիկոլ Փաշինյանից ավել ոչ ոք մեր անկինքիշխանության եւ ց, ս, եւ բանին այդ անկախությունը վնասնել չի դրվել, հասկանում եք։ Եվ հիմա մենք գնում ենք հետեւությամբ։ Ինչա ասում, դուք հասկանում եք այն ինչ որ սկսումա Նիկոլ Փաշինյանը պաշտանել ինքը դա Արագորեն ցախողում է։ Երբ որ ինքը Արցախը ասաց որ բանա Հայաստանը երբ չ մենք սարսափեցինք, ոչ թե մենք հասկացանք որ հեսա Արցախը գնալու է։ Հիմա ինքը անկախությունից է խոսում, հարցակվելով ստեղծելով մի հատ մեծ կոնֆրոնտացիա, որի հետևանքը լինելու է բ, ավեր տոնտեսական կապերի ինչ ասեմ ջախջախում 1 շատ շուտով կարող ենք հայտնվել ահավոր վիճակում ատոմակայանը փակվի գազի մատակարարումների խնդիր սկսեն ունենալ տոնտեսությունը միջև երկ կայքային գոնե տոնտեսություն կա ինչ որ շնչող դա էլ կայքային ենք ուր են գնում սա ինչի համար արվում ասում եմ սա ինչի համար արվում իրականում քանի որ Նիկոլ Փաշինյանին հետարկվում է միայն իր իշխանության պահպանումը, ինքը ռեսուրսներ է փնտրում, PR ռեսուրսներ է փնտրում իր իշխանության համար։ Ինքը գիտի, որ արևմուտքը չի փոխাতուցելու։ Արևմուտքը չունի այթ հնարավորություն է գումարներ տալու։ Տեսեք, անգամ Ուկրաինայի համար անգամ են խղճուկ 6 միլիարդը չկարողացան հաստատել այսօր կոնգրեսում, որովհետև այդ ուկրաինական օկրության վերաբերял արդեն կա բավականին լուրջ հոգնածություն ամերիկյան հասարակության մեջ եւ ամերիկյան վերնախավի մեջ խոսում են 2 միլիարդ մի մես պիտանս։ Դա այս վիճակում ո՞նց է հնարավոր որ կոնգրեսը ֆինանսավորի կամ Հայաստանին լուրջ փողեր տա։ Հայաստանին տալու են ուղիղ են կամ փող, ինչքան պետքա Նիկոլ Փաշինյանի ռեժիմի կայունությունը ապահովել։ Ընդամենը այդքանը։ Բայց ես դες մի բան եմ ասում, ես էլ ասեմ ու ավարտենք մեր զրույցը, եթե եթե այլ հարց չունեք։ Մի ը նոր խնդիր է առաջացել հիմա ես զգում եմ որ արևմուտքը բավականին փորձում է այս արցում մի քիչ անկեղծ լինել հայաստանի հետ այսինքն արդեն հոտվածներ են տպում Washington Post-ում, New York Times-ում որտեղ հեղինակները նկարագրում են ես իրողությունը եւ ցույց են տալիս որ աստեայցան մերժելով ռուսաստանին կամ սրելով հարաբերությունները ռուսաստանի հետ, ճշտամատնելով ռուսաստանը, հայաստ, Հայաստանը չի ձերբերում արևմուտքի լուրջ գործոն գործ, աջակցություն։ Դրա մասին པարս խոսում են արդե։ Հասկանու՞մ եք։ Սա և, սա նշա, նա սա նշա, նշանակում է դեվելա, արևմուտքը ինք է շատ լավ գիտի, որ ինքը չի մտնելու այս բանի մեջ։ Հայաստանին ինքը չի թիկունք չի կանգնելու։ Ինքը չի փրկելու, եթե օրինակի համար ինչ որ զարգացումներ գնան, այդ Մեգրիի Միջանցկի, չի գիտեմ, շուրջ ինչ որ պատերազմի առաջացման եւ այլն եւ այլն, արևմուտքը չի մեզ թիկունք չի կանգնելու եւ արևմուտքը դրա մասին ըստ էության հামারը բացահայտ խոսում է։ Ես անգամ գիտեմ, որ տարբեր շրջանակներում այդ մեսեջը արևմուտքի կողմից փոխանցվում է։ Բայց դա ոչ ոքին չի ուզում դա սփռཅիկներին չի օգնում Փաշինյանը շատ լավ գիտի իրանել են ասել որ արևմուտքը իրեն դեր չի կանգնել բայց ինքը շարնակում է այս քաղաքականությունը որովհետեւ իրա նպատակը այն չէ որ ինքը հայաստանի ցերծปահի հնարավոր ավերներից հնարավոր աղետներից նրա նպատակը այն է որ ինքը ընդհանմենը իր իշխանությունը կարողանա պահի եւ ինքը սրելյու է վիճակը հայաստանում Գնալու է ծայրահեղ կոնֆրոնտացիայի ռուսաստանի հետ սրելու է իր վիճակը հայաստանում, որովհետև այդ սրման մեջ ինքը տեսնում է իշխանության պահպանման իր վերջին ռեսուրսը։ Շնորհակալություն։ Սիվիլի տղա ավարտում Երուսեի Լևոն Զորաբյանի հետ։ Առողջ եք։ Կհանդիպենք։